ոչինչ սելի բառեր կամներ մեր հարավան եւ միեւնույն ժամանակ աշնامي պետությունը գտնվում է ծանր դրության մեջ իսկ ինչ է պատահել կներկայացնե հենց հիմա միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութի տակ սեղմեք աբոնել կոճակը Իրանը հերթական հայտարարությունը տարածեց այսօր որ իրենք կանք չեն առնելու եւ ոչ մի բանից չեն վախենում եւ առաջին հերթին իրենք կհարվածեն իրենց իսկ սեփական սպառնալիքներին իսկ Երկեց Սպառնալիքների մասին Իրանական իշխանությունները խոսել էին դեռևս վաղուց, երբ Ադրբեջանը սկսեց խոսել Սյունիկի Միջանցքի մասին, Իրանը սկսեց խոսել Ադրբեջանին տեղակայված իսրայելական ռազմաբազաների մասին, դրա անթույլատրելի լինելու մասին եւ դրա Իրանական տարածքային ամբողջականության սպառնալիք ներկայացնեදු մասին։ Եվ մենք վստահ ենք, որ մի օր Փուչիկը պայթելու է եւ Իրանական կողմը նիահթերը միուր տեղի է տալու եւ Ադրբեջանի հարվածը հասցնելու հենց այդ իսրայելական տեղակայված ռազմաբազաները կստանան առաջին հարվածները իսկ որտեղ են դրանք տեղակայվել դրանք տեղակայվել են այն հատվածներում որոնք իսրայելի շնորհիվ անցել են Ադրբեջանի այսքան ներՂարաբաղում եւ պատերազմից հետո իսրայելական ռազմաբազաների տեղակայումը այդ հատվածներում ծույց տվեց թե արդյոք Ադրբեջանն եւ Իսրայելը ունեն հետին պայմանավորվածություն, որի մասին չգիտեին ոչ մեկ, այո, տեսանք որ ունեն։ Իսրայելը ասել է, ես քեզ կտամ զենք, դու ինձ կտաս քո տարածքում տեղակայվելու իրավունք։ Եվ երկկողմանի շահավետ համագործակցությունը ըստ էության ստացվել է իսրայելական արտադրության զենքերով, կարողացան լեռնային Ղարաբաղում Հակերտների մեջ ասված հաղթանակ տոնել եւ Իսրայելին տրամադրեցին ռազմաբազաներ ունենալու իրավունք։ Բայց իարքե բոլորս հասկանում ենք, որ Ադրբեջանի ընդհանրապես պետք չի կրի ունենալ Իրանի նման պետության հետ եւ այնլ այդ դեպքում, երբ որ Ադրբեջանը նույնիսկ Թուրքիայի աջակցությունը ունի եւ մենք հասկանում ենք, որ Թուրքիան Ադրբեջանի նույնիսկ Սյունիքի միջազգի հարցում չի աջակցում եւ Եթե օրինակ Թուրքիայի կառավարությունը չլիներ Էրդողանի կառավարությունը, այլ լիներ այլ կառավարություն, միգուցե այսօր հայ-թուրքական հարաբերությունները կարողանենք ինչ-որ ճափով տանել դեպի խաղաղություն, չեմ ասում որ մենք պետքա թուրքերից այսպես ասած բարեկամանանք, բայց մենք պարտավոր ենք պահպանել խաղաղություն մեր ցերունդների եւ հայաստանի քաղաքացիների համար երկարատև խախախություն պետք է լինի այս տարածաշրջանում, որովհետև 30 տարի կրիվ դրանից առաջ կրիվ միայն սովետի ժամանակ են մարտի կապրել խախախության պայմաններում դրանից առաջ եղել է ելի կրիվ։ Թուրքական իշխանությունները ադրբեջանական իշխանությունների բազմից հայտարարել են հետեւյալը, որ Թուրքիան չի ուզում դառնալ ադրբեջանի խաղի մի մասը։ Եվ չի կարող Ադրբեջանը իր խնդիրները լուծել Թուրքիայի շնորհիվ, այսինքն Թուրքիան չի կարող Հայաստանին առաջ դնել խնդիրներ, որ Հայաստանը պետքա բացի Սյունիքի միջանցքը։ Ադրբեջանն էլ պեսա, որ Թուրքիան իրեն ինքևս չի աջակցում, գնաց համագործակցության Ռուսաստանի հետ եւ թե Ռուսաստանը թե Ադրբեջանը լիարժեք հետեւյալ նպատակը ունեն՝ բացել Սյունիքի միջանցքը, որտեղ այդ Միջյածը Ադրբեջանի եւ Ռուսաստանի համար այս պայդրութի համ կարևորագույն նշանակություն ունեցող հարց է, որով իրենք կարողանում են Չինաստանին, Չինական շուկան ներգրավել իրանս վրա եւ իրենք օգտվել այդ Չինական բարիկներից եւ դառնալ Չինաստանի եւ Եվրոպայի միջև կապի մատակարարող, այսինքն ապրանքները կգան Ռուսաստանից կմտնեն Ադրբեջան, Ադրբեջանից կգնան Հայաստան, այսքան միջանցքով կանցնեն կմտնեն Նախիջևան, հետո Թուրքիա եւ եվ եվ եվրոպական երկրներ։ Այս երթուղին է գծել Պուտինը Չինաստանի նախագահի հետ միասին եւ Ադրբեջանի նախագահը վերջերս որ հանդիպել էր Չինաստանի ղեկավարի հետ։ Հենց քննարկումա այս էր, որ Չինաստանը նոր ճանապարներ է փնտրում դեպի եվրոպական շուկաներ եւ ավելի կարճ ճանապարներ, որտեղ Ռուս-ուկրաինական պատերազմը ամբողջությամբ փակեց Չինաստանի երթուղիները կապված Եվրոպայի հետ կամ ավելի կոնկրետ ասած դրանք դարձրեց երկարացված ավելի կամ դժվարանցանելի մի խոսքով խնդիրներ կա Չինաստանի ապրանքների Եվրոպա մատակարարելու հետ կապված եւ այդ խնդիրները փորձում են լուծել Ռուսաստանը, Ադրբեջանը, Վրաստանը եւ Թուրքիան իսկ Ղազաստանի եվրոպետացումը ասում է ես են լինեմ խաչմերուկ։ Ես խաչմերուկ եմ ծեսանված եւ այդ ապրանքները որ գալիս են գնան Եվրոպա, կամ մտնեն Հայաստան, Հայաստանից մտնեն Թուրքիա կամ հակառակ դեպի ճեվով Թուրքիայից մտնեն Հայաստան գնան հետ արդեն նոր բերների հետ եւ իզ մի խոսքով մենք դառնում ենք ձես համար ճանապարհներ տրամադրող պետություն։ Մենք չենք տալիս միջազգ բայց մենք դալիս ենք ճանապարներ, այսինքն դրվում է Մաքսային անցակետեր, Մաքսային անցակետերով մտնում է Հայաստան ոնց որ բոլորը։ Օրինակ ոնց որ Վրաստանի հետ են աշխատում։ Նույն ճեվով պետք է աշխապենք մեր մնացած բոլոր արևան երկրներից, եթե իհարկե նրանք այս պայմաններին համաձայնություն տան։ Ադրբեջանական իշխանությունները սրան դեմ են, Ադրբեջանը Ռուսաստանի հետ միայն պահանջում է միջանցք։ Հայաստանն էլ ասում է Միջագծ չլինելու եւ Հայաստանը շատ ճիշտ է լանում, եւ իհարկե Հայաստանն նայվածում է որ ռուսները հերանդում են մեր պետական սահմաններից։ Քայլար, Քայլ 102-րդ ռազմաբազան, այլևս չլինի Հայաստանի Հանրապետությունում, նրանց Հայաստանից կհանենք, կասենք շնորհակալություն մեր պետական սահմանները ի՞նչ որ ժամանակով պահպանելու համար կամ պետական այդ սահմանների ինտերացիան իրականացնելու համար կպահենք այդ ցեվական մասը եւ ռուսական սահմանապահ ծառայություն իրականացնող զորքերը կհեռանան Հայաստանի Հանրապետությունից ու մեր պետությունում այլևս ռուսներ չեն լինի։ Մենք իարքե նաեւ գիտենք, որ ռուսական այդ 102-րդ ռազմաբազայում ծառայում են նաեւ հայեր, թե ինչ կլինի նրանց ճակատագիրը, նրանք նրան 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 պետքա կա, կամ աշխատանքից դուրս գան, դե մենք գիտենք, որ պայմանագրային ծառայողներն կամ պետքա դուրս գան աշխատանքից կամ պետքա մտնեն ինչ որ փորձաշրջան անցնեն ու մտնեն Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապաշտերի շարքեր եւ շարունակեն աշխատել Հայաստանի հարապետության համար խոսքը ազգությամբ հայերի մասին ովքեր որ նախընտրել են ծառայել 102-րդ ռազմաբազայի այլ ոչ թե օրինակ Լեռնային Ղարաբաղում եւ մենք նաեւ վստահ ենք որ Փաշինյանի այս գործելաուճը շատ բարձր կգնահատվի միջազգային կանգների եւ եվ եվրոպական երկրների կողմից որոնք կտեսն հայաստանի ժողովրդավարությունը ինքնիշխանությունը եւ նույնիսկ հայաստան այսօր դուրս սայկել ռուսաստանի դեմ ռուսական այդ բարքերի դեմ ոչ թե ռուսաստանի դեմ սենց ավելի ճիշտ կլինի ներկасնել եւ պայքարում է մի պետության բարքերի դեմ որի դեմ չի կարողանում պայքարել մի ամբողջ աշխարհը Բայց Հայաստանի մոտ դա ստացվում է դեռևս